Recording. Շատ լավ։ Օրհնեցեք Տեր այր։ Եվ օրհնեցեք Տեր այր ջան։ Ոնց ես։ Շնորհակալ եմ, դուք ոնց եք։ Ընտանիքը։ Փառք Աստծո։ Իմ մանեն լավ է, աշխուժ է, ինչպես է քու մանեդ։ Իմ մանեն էլ շատ աշխուժ է, նույնիսկ չափից դուրս մի քիչ աշխուժ, բայց կարողանում ենք դիվանալ, այնպես որ ուրախ ենք, այդ աշխուժության համար նաև ուրախություն ունենք։ Մեր դիտողներուն ուզում եմ բացատրեմ, որ հիմա խոսում եմ Տեր Վարազդատի հետ, Տեր Վարազդատը երկար ժամանակով իմ ընկերն է, եւ ինքը գծարայի հոգեվոր ծառայության հայոց բանակի եւ երկուս ունենք աղջիկը, բզդիկ աղջիկներ, որոնք գերեն անունը Մանե եւ երկու կնալ մեզի դժվար ժամանակներ կդան երբեմն։ Դեր այր ոնց ես լինում այս համաճարակի օրերի մեջ, ինչպես ընտանիք է, ինչպես է Հայաստանի վիճակը։ Մի փոքր ավելի բարդ Հայաստանի վիճակը եւ գնալով շարունակական բարդանում է կապված համաճարակի վտանգների հետ եւ մինչդեռ նվազում չունենք վիրուսագիրների, այլ աճ ունենք, ամեն անգամ տեսնում ենք ցավալիորեն, որ աճ է գրանցվում եւ մահերի թիվն է նաեւ մեզ համար բավականին մտահոգիչ, որովհետեւ Հայաստանը փոքր երկիր է եւ յուրաքանչյուր մեկ մարդու մահը լրջագույն խնդիր է Հայաստանի համար։ Այդ իմաստով դեռևս պայքարում է, ամբողջ ժողովուրդը պայքարում է համավարակի կանխման համար եւ արդյունքում ինչ կունենանք, այս պահին դրական արդյունք չկա Հայաստանում, ընդհակառակը գնալով աճ ենք նկատում։ Թե ինչ կլինի ապագային չեմ կարող ասել, այնուամենայնիվ հույս ունենք, աղոթական ներկայության մեջ ենք եւ հույս ունենք, որ Աստված պիտի ողորմի մեր ազգին եւ բոլոր հիվանդներին շուտապույտ ապաքինում եւ նաեւ պիտի կանխվի այս համաճարակի վերջով։ Սպասողական վիճակում Տեր այր ջան, ինչպես է ձեր մոտ։ Ինչպես է այստեղ, բայց այո, տեղյակ ենք Հայաստանի, իր իրավիճակի մասին եւ հավատացիր, որ ամեն օր հայրենիքը եւ մեր հայրենիքիցները մեր աղոթների մեջ են։ Հբարտ եմ, որ այս համայնքից կարողացանք համաճարակի վաղ օրերուն կազմակերպել աջակցություն դեպի Մայրաթոր, որ ինքը կարողանա պատասխանել այդ ամենալուրջ խնդիրներին, լուծել իր օգնությունը հոգևոր իսկ նաև նյութական վերելով այդ համայնքներուն, թեմերուն եւ զուգերուն, որոնք ծրագիրներ գիրակորձանան օգնել ժողովուրդը այս դժվար ժամանակների ընթացքին։ Բայց սրանից առաջ, այս ճգնաժամից առաջ ես ու դու խոսել ենք մի ծրագրի մասին, որը գիտեմ, որ քեզի համար շատ կարևոր էր եւ կարևորից նաեւ մեր նվիրված երիտասարդ զինվորներին։ Շուտով դրա մասին ուզում եմ խոսել քեզ հետ, զրուցել, բայց մինչ այդ ուզում եմ իսկ դիտողներուն եւ մենք խոսենք, թե ինչպես դարիներով մենք գեղեցիկ գերբով արդյունավետ եւ բտղափեր ձևով կարողացանք համագործակցել ինավաստ դարբեր ծրագիրներուն, բայց ընդհանրապես մեր զինվորներուն եւ հոգեվոր ծառայությանը ինչ տեսակ բաներ կարողացանք իրադարձնել այս տարիների ընթացքին։ Ուրախությամբ պիտի նշեմ, սիրելի Տեր այր, որ մեր համագործակցությունը երկար տարիների համագործակցություն է եւ լավագույն պտուղներ է տվել։ Այն իմաստով, որ զինվորները եւ հրամանատարները այդ պտուղների խաղողներն են եղել եւ մեր միտքը ու մեր մտածումը եղել է ամեն բան անել մեր կարելիության սահմանների մեջ, ձեր օժանդակությամբ, ձեր օգտակարությամբ, ձեր համայնքի մասնակցությամբ, որպեսզի կարողանանք փոքր-ինչ թեթևացնել զինվորի ուսերին եւ հրամանատարների ուսերին դրված բեռը։ Այդ իմաստով
Ձեր շնորհիվ նաև ձեր համայնքի նյութական օժանդակության շնորհիվ եւ ձեր հետեւողական ամեն անգամյա մեր խնդրանքներին ի պատասխան դուք տարբեր ծրագրերի միջնորդություն եւ տարբեր ծրագրերի մասնակցություն եք ունեցել։ Այդ ծրագրերը բազմաթիվ են եղել սրբապատկերների տպագրության իմաստով, որ զինվորների ձեռքին մենք սրբապատկերներ ենք տպագրել եւ տվել, ուխտագնացություններ կազմակերպելու իմաստով, որ տարբեր առիթներով համավարակից առաջ մենք տարբեր զորամասերում կազմակերպել ենք զինվորների ուխտագնացություններ, պատմական վանքեր եւ եկեղեցիներ, պատմաճանաչողական ուխտագնացություններ են կազմակերպել եւ զինվորները իրազեկ են դարձել մեր պատմամշակութային արժերին եւ եկեղեցիների սնություններին։ Այդ իմաստով շատ մեծ օգտակարություն է բերել եւ դա իր անշուշտ արդյունքը տվել է եւ մարդկանց նաեւ տպավորությունները զինվորների ողջավորությունները մեզ համար լավագույնն են, որ մենք դրա արդյունքում տեսնում ենք։ Ունեցել ենք խաչվառների տպագրություն, խաչվառների զինված ուժերին զորատեսակներին նվիրված խաչվառների պատրաստում, որին դուք եւս հաջողություն եք ունեցել։ Այդ ծրագրերը շատ են եւ այդ ծրագրերի արդյունքում իսկապես դուք ամեն անգամ, երբ որ մենք իմտի ենք ունեցել որևէ ծրագիր, դուք մեզ նեցուկ ու հենարան եք կանգնել եք մեր կողքին եւ ասել եք, որ որևէ բան կապված զինվորի եւ հրամանատարի հետ մենք մեր ունեցած կարելիության սահմաններում պիտի փորձենք օգտակարություն բերել։ Եվ դուք իսկապես խոսքը գործի եք վերածել ավետարանի մեջ տեղ գտած հավատքը խոսքով եւ գործով պետք է նաեւ մենք ցույց տանք, ի գործ դնենք եւ դուք այդ իմաստով խոսքը գործի եք վերածել եւ մեզ հետ միասին կարողացել եք մեր զինվորի եւ հրամանատարի կողքին լինել։ Նաեւ պիտի հատկանշական կերպով նշեմ, որ ապրիլյան պատերազմի օրերուն, որքան ջանասիրաբար ամեն վարքյան կապի մեջ էիք սիրելի Տերայր ինձ հետ, իրավիճակի մասին էիք ճշտում, կարելիության սահմաններում օգտակարություն բերելու մասին էիք ճշտում ինձանից եւ սա մեզ համար մեծ ուրախություն է։ Պատե առիթը ուզում եմ օգտագործել եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնելու ձեր համայնքին, ի գլուխ ունենալով ձեզ, որ ամեն անգամ մեր կողքին եք։ Շնորհակալ ենք։ Ես շնորհակալ եմ, որ այս համայնքը եւ մեր աջակցողները քայլ առ քայլ մեզի հետ եղել են այս ճանապարհի վրա, որովհետեւ մենք տեսել ենք արդյունքները ընթացքին, տեսել ենք, որ ծառայությունը, որ ոչ միայն դու ես բերում, բայց ընդհանրապես մեր հոգեվորականները, որոնք անչափելի հոգադարությամբ, նվիրվածությամբ եւ շնորհքներով կծառայեն մեր զինվորներուն։ Կրնաս ասել մեզի ինչ քու փորձառության մեջ, ինչ եղավ, ինչ տեսակ ազդեցություն ագնդես եղար մեր զինվորների մեջ եւ որ եկեղեցի իր ներկայությամբ հոգեվորականներու իրենց քարոշչական եւ հողական կորձերով գրնան ծառայել զինվորներուն։ Ինչ է ազդեցությունը եւ արդյունքը զինվորներու կյանքների մեջ։ Սիրելի Տերայր, արդեն բանակում ծառայում է 60 եւ ավել հոգեվորականներ, որոնք ընդունված է ասել գնդերեսներ են, գնդի քահանաներ, գնդի սարկավակներ, ավակ գնդերեսներ, որոնք ծառայում են տարբեր զորամիավորումներում, ուսումնական զորամասերում եւ հատկապես Արցախի բոլոր զորամասերում, այն զորամասերում, որոնք սահմանապահ դիրքապահ զորամասեր են։ Եվ քանի որ ես նաեւ որպես այդպիսին ծառայել եմ արդեն 10 տարի եւ ծառայել եմ նաեւ Արցախի պաշտպանության բանակում, ծառայել եմ Հայաստանի տարբեր զորամասերում, պիտի ասեմ, որ անչափելի ոգևորությունը մեծ է, երբ որ հոգևորականը զինվորի կողքին է։ Թե ճաշարանում հաց թե մարտական հենակետում, մարտական դիրքում զենքը ձեռքին կանգնած զինվորի կողքին, եւ թե առօրյա իր զբաղմունքի մեջ, երբ որ հոգևորականը այսօր պիտի ասեմ, որ լավագույն եւ ամենավստահելի ընկերն է զինվորի եւ հրամանատարի։ Եթե զինվորը որևէ տեղ մտածումը ունի հրամանատարի հետ չկիսվելու, չխոսելու,
հոգևորական այդ իմաստով իր լավագույն ընկերն է, որ կարող է լսել զինվորին, իբրև խոստովանություն նաև լսել զինվորին եւ կարելիության սահմաններում օգտակար լինել ցանկացած հարցի շրջանակում։ Այսօր հոգևորականները մեծ դեր են, մեծ գործառույթ են իրականացնում զինված ուժերում։ Այն իմաստով, որ շատ հոգևորականների անձնանվեր աշխատանքի արդյունքում կանխվում են շատ ինքնասպանության, ինքնախեղման դեպքեր։ Երբ որ հոգևորականները իրապես գտնվում են զինվորի կողքին եւ կարողանում են զինվորի հետ ունեցած աշխատանքի արդյունքում իրենց հակառակի մեջ համոզել, կարողանում են իրենց սխալ քայլից հետ դարձնել։ Այսինքն, եթե կարողանամ ամփոփել ձեր հարցի պատասխանը, պիտի ասեմ, որ այսօր, քանի որ զինված ուժերի հոգևոր առաջնորդությունը արդեն 2 տարի հետո պիտի դառնա 25 տարեկան, 25 տարվա պատմության մեջ ունեցել է մեծագույն ձեռքբերումներ եւ կարևորագույն կառույցներից մեկն է բանակում, որովհետեւ ունեցել է անընդհատական շարունակական զարգացում եւ այսօր ունենք այն ինչ որ ունենք եւ այդ ունեցածը անշուշտ պիտի ավելացնենք, բայց ունեցածով մենք կարողանում ենք լիարժեք գտնվել զինվորի եւ հրամանատարի կողքին եւ կարողանում ենք իսկապես Աստծո խոսքը հասցնել, կարողանում ենք Տիրոջ խոսքին հաղորդ դարձնել մեր զինվորին, որը ամենակարևոր բանն է։ Այդ իմաստով, եթե գնահատական տալու լինեմ գնդերեսների ներկայության, արկայության եւ աշխատանքի առումով, պիտի ասեմ, որ բարձր է գնահատական իսկապես։ Հայտնի է, որ անթիվ անձեր ունեցած են այդ վադիվը ստանալ այդ խնամքը ծեր կողմից եւ այստեղ մենք իսկապես սրտանց աղոթում ենք ծեր հաջողության համար, որովհետեւ ինչ որ դուք անում եք մեր ազգի պահպանության համար եւ մեր աբակայի համար, ուրեմն վարձիթ կդար։ Եթե մեր համայնքը, եթե մեր այս հերու ապերի վրա գտնված մեր հայ համայնքը կարող է իրենց համեստ ներդրումով օգնություն բերել այդ նպատակին, իսկապես մեզ համար վստահ եմ, որ պատճառ պիտի լինի մեծ օրհնություններ մեր կյանքները ներսը։ Շնորհակալ ենք արիթի համար մաս կազմել այս շնորհակալ եմ միասին եւ ձեր աղոթքներով։ Դեր հայր, հիմա գանք այս մեր նոր ծրագրին, որ մի քանի ամիս առաջ, եթե չեմ սխալվում, ներկայացրել ես ինձ եւ ամիջապես զգացել եմ, որ մեզ համար ընդհանրապես այս համայնքի համար, այս զուգի համար իրապես պիտի լիներ մի լավ ծրագիր, որ կգնանք օգնել։ Կնաս մեզի մանրամասները պատմել, թե ինչ եք անում եւ ինչպես կարող ենք օգնել։ Ուրեմն Տերայր ջան, 2010 թվականին ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի ձեռամբ եւ նաեւ մասնավոր կոնդակով Աշոտ Երկաթի խաչը, Պահապան Սուրբ խաչը, որի մեջտեղում զետեղված է Քրիստոսի խաչապայտի մասունքը, պաշտոնապես հռչակվեց որպես հայոց բանակի Պահապան Սուրբ խաչ։ Եվ հենց այդ ժամանակ զինված ուժերի հոգևոր առաջնորդի անշուշտ դրանից առաջ եւս միշտ հոգևոր առաջնորդը Գերաշնորհ Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանը իր մտքի մեջ ծրարած ունեցել է, որ ինչպես Շուշի պատերազմի ժամանակ բոլոր զինվորականները իրենց մեջքին խաչեր էին հանում, ներկերով խաչեր էին դնում, որը նաեւ հաղթության նշան էր խաչը, եւ իրենք իսկապես այդ խաչի զորությունը իրենց նաեւ վկայություններով ներկայացրել են, որ խաչը զորություն տվեց Շուշիի պատերազմում եւ մենք կարողացանք հաղթանակ կերտել։ Սրբազանի մտքի մեջ եւ մտածումի մեջ միշտ կարծես երազանքի պես մի բան է եղել, որ զինվորը եւ հրամանատարը իր կրծքին ունենա Աշոտ Երկաթի խաչ կրծքանշանը, փոքրիկ պատրաստված, ես հիմա իմ ձեռքի մեջ ունեմ, եթե երևում է, չգիտեմ, որքանով է երևում։ Այո, եւ այդ ծրագիրը միայն կարողացանք 2010 թվականից հետո կյանքի կոչել 2019 թվականի ուրեմն հունվարի 27-ին, երբ ամենայն հայոց կաթողիկոսի ձեռամբ օրհնվեցին բոլոր պատրաստված խաչերը։
Սկզբնական շրջանին մեզ համար բարդ էր ամբողջ բանակին, զինվորներին եւ հրամանատարներին այդ խաչերից պատրաստել, որովհետեւ հսկայական գումարների հետ կապված խնդիր էր։ Կանադահայ Պերճ Լյուլեջյան անունով բարերարի ցանկությամբ եւ նաեւ ազնի բարերարությամբ ամբողջ խմբականակի սկզբնական շրջանի ամբողջ խմբականակը իր բարերարությամբ պատրաստվեց եւ բաժանվեց հայոց բանակի բոլոր խտիր զինված ուժերում եւ պաշտպանության բանակում եւ նաեւ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ենթակա զորամասերում եւ ստորաբաժանումներում բոլոր զինվորների եւ հրամանատարներին բաժանվեց Աշոտ Երկաթ խաչ կրծքանշանները։ Սակայն ծրագիրը շարունակական է, այդ իմաստով պատրաստվեց մեկ անգամ, բայց մենք գիտենք, որ ամեն զորակոչին զինվորներ են գալիս ծառայության։ Կան զորացրվողներ, որոնք ծառայությունն ավարտում են, եւ կան նոր եկած զինվորներ, նորակոչիկներ, որոնք գնում են ծառայության։ Եվ մենք խնդիր ունենք նորակոչիկների համար եւս պատրաստելու այս խաչ կրծքանշաններից։ Եվ ծրագրի շարունակականությունը ապահովելու համար մենք խնդիր ունենք նաեւ ֆինանսական օժանդակության հենց այս փուլում եւս։ Տարին երկու անգամ ունենում ենք զորակոչ, մեկը ամառային եւ մյուսը ձմեռային զորակոչ, եւ երկու զորակոչերի ընթացքում զորակոչված զինծառայողների համար պետք է պատրաստվեն մեծ խմբականակով խաչ կրծքանշաններ։ Այդ իմաստով մենք խնդիր ունենք նաեւ ֆինանսական օժանդակության հենց այս փուլերի մեջ եւս։ Դա ամեն տարվա ծրագիր է եւ շարունակական ծրագիր է։ Ամեն տարի լինելու է այդ ծրագիրը եւ ամեն զորակոչին եկած զինվորներին տրվելու են այդ խաչերի։ Հիմա այս է, որ մենք տարբեր բարերարներից մասնավոր կերպով խնդրանքներ ենք հողում իրենց եւ խնդրում ենք, որ այս ծրագրին իրենց նյութական օժանդակությունը բերեն եւ նաեւ հոգեվոր առաջնորդի Վրթանես Սրբազանի օրհնությամբ ես հիմա պիտի նաեւ մասնավոր կերպով իմ խնդրանքը նորից բերեմ արժանապատիվ Տեր հայր ձեզ եւ ձեր համայնքին ձեր կարելության սահմանների մեջ այս ծրագրի համար ձեր օգտակարությունը բերելու։ Դեր այր նախ եւ առաջ քանի որ ասվեցավ եւ ավելի շուտ պետք է ասեի ուզում եմ քննադատներս արտահայտել Վրթանես Սրբազանի համար, որովհետեւ առաջին օրերից ինքը զորովի կանգնել է մեր բանակի հետ եւ իր աշխատանքների շնորհիվ է որ մինչեւ այսօր գիտեմ որ իր առաջնորդությամբ է որ կշարունակե եւ իր հրաշալի կորձը աշխատանք գիրակորձանանա հոգեվոր ծառայությունը ուրեմն ուզում եմ իր կարևոր դիրքը մեր եկեղեցու մեջ ճանաչել հիմա եւ իրավես շատ հերադես եղավ եւ որ ինքը այդ նպատակ ձակել էր որ մի օր մեր զինվորները պիտի կարողանան այս խաչը դերել իրենց ծառայության ընթացքին, որովհետև կարևոր նշան է, որ մաս կդասմեն մեր իրենք ծառայեն մեր ինքնության նպաստ, մեր ազգի ոչ միայն իրավակայի համար, բայց պահպանելու մեր առաքինությունները, մեր հավատքը, այն հատկանիշները, որոնք արտահայտեն են ինչ կնշանակի հայ լալու ինչ կնշանակի որ Հայաստան քողություն ունի այս աշխարհի վրա եւ ինչի համար կգանգնի ուրեմն դրա համար իսկապես դարձեցի որ վրաստիգա արժի ձերակիր մնե մեզ համար օգնելու ուրեմն դեր այր գիտեմ որ ինչպես ասացիր արդեն եւ որ առաջին այդ փուլը պատրաստվեցավ խաչերի բաշխել են բոլոր զինվորներուն եւ հրամանատարերին այն ժամանակ եւ նկարներ ունենք վիդեոներ ունենք այդ դեպքերից ինչ էր զգացմունքը մեր զինվորներից եւ որ ստացել են այս խաչերը տեսար որ ինչ որ պատասխան մգար իրենց կողմից սրանագարմամբ Հարցը շատ հետաքրքիր հարց էր, ճիշտ ասած, երբ որ խոսում էի դեր, մտքումս ծրարել էի, որ ես ուզում եի հենց այդ հարցի շուրջ խոսեմ, բայց հարցը որ տվեցիք շատ ավելի լավ։ Ուրեմն զինվորները անսահման մեծ ողջավորությամբ էին ընդունում խաչերը եւ մեծագույն հպարտությամբ էին կրում իրենց կրծքին եւ նույնիսկ այսպիսի խոսքեր
կարևոր զինվորների շուրթերից էինք լսում, ասում էին մենք յուրաքանչյուր զինվոր պետք է զինված լինի զենքով եւ հոգեվոր զենքով։ Հոգեվոր զենքը խաչն է, խաչի առկայությունը, որի պակասը ունեին իրենք։ Հիմա ասում են մենք եթե անհաղթահարելի էինք, հիմա առավել եւս անհաղթելի ենք, որովհետեւ մենք ունենք Տիրոջ խաչի նշանը մեր կրծքին։ Եվ որևէ բան մեզ չի կարող մեր հզորությունից եւ մեր ոգու ուժից հաղթելի լինել։ Այդ իմաստով տարբեր գրառումներ ունենք զինվորների ոգևորության, տարբեր պատմություններ ունենք կապված զինվորների վկայությունների մասին։ Նույնիսկ խաչը եւ սրբապատկերը կհիշեք դեր այր մենք նաեւ Աշոտ Երկաթ խաչի այս կրծքանշանները որ պատրաստել են ժամանակին միասին նաեւ սրբապատկեր պատրաստեցին։ Այդ սրբապատկերները եւ այս խաչերը զինվորների համար եղել են իսկապես մարտական հենակետում իրենց ինչ որտեղ նաեւ դեպքեր կան, վկայություններ կան, որ խաչերը եւ այո, նաեւ սա եւ նաեւ խաչի նշանով սրբապատկերները եղել են զինվորի համար փրկության միջոց։ Երբ որ խաչի նշանի միջոցով իրենք հակառակորդի հարձակման ժամանակ, հակառակորդի զենքով վնաս պատճառելու ժամանակ խաչը փրկել է իրենց կյանքը։ Եվ իրենք ունեն բազմաթիվ այդպիսի վկայություններ եւ այդ վկայությունները ամրագրված են տեսանյութերի մեջ, ամրագրված են գրքերի մեջ։ Այդ իմաստով մենք կասկած չունեինք, որ խաչը օրհնված խաչերը պիտի մեծագույն զորություն եւ օրհնություն բերեն մեր զինվորներին եւ կարճ ժամանակ անց մենք տարբեր զորամասերից գնդերեսների միջոցով ստանում ենք տարբեր գնահատականներ, գոհության խոսքեր, որ շնորհակալ ենք, որ այս խաչերը մեզ տվեցիք եւ ուրախությամբ նույնիսկ երկրորդն են ուզում, երրորդն են ուզում, իրենց բոլոր համազգեստների վրա ուզում են կրած ունենալ այս խաչերը, բայց մենք չենք կարող մեկից ավելի խաչեր տրամադրել, յուրաքանչյուրին հասանելիք մեկ խաչ է տրվում, որը իրենց սեփականությունն է, իրենք անգամ զորացրվելու պարագային այդ խաչը իրենց հետ տուն են տանում։ Եվ այս իմաստով եթե համակարգելու լինեմ խոսքս, սիրելի տերայր, մեր զինվորների, մեր հրամանատարների համար խաչը իսկապես պարծության, պարծենալու նշան է, ինչպես Պողոս Առաքյալն է ասում, ինչով պարծենամ, եթե ոչ մեր Տիրոջ խաչով, եւ իսկապես մեր զինվորները այս խոսքի վառ օրինակներն են, որոնք ասում են ինչով պարծենան, եթե ոչ Տիրոջ խաչով, խաչի նշանով, եւ կարծում եմ, որ սա մեր հոգեվոր առաջնորդության 23-ամյա պատմության մեծագույն ձեռքբերումներից էր, որ մենք ունեցանք բանակում։ Դեռ այս խոսքերից հուզվում եմ, որովհետև եւ որ խոսում եմ հոգեվոր առաջնորդության մասին եւ ձեր գործերի մասին, մարդոց ասում եմ, որ մեզ համար սպյուրքի մեջ գտնված հայերիս շատ դժվար է պատկերացնել ինչ տեսակ վտանգավորության մեջ կծառայեն այս երիտասարդները եւ երևակայում եմ, որ ամեն գիշեր աղոթում են, որ Աստված պահպանի իրենց, որ Աստված իրենց հետ լինի, որ Հիսուսը քայլի նրանց հետ եւ եթե հանգարց իրենք գտնվեն ճակատամարտի մեջ հագարողորդի արչեւը, որ այդ ժամանակ որ սրբությունը իրենց հետ պիտի լինի եւ այս խաչը այդ գաղափարի դուրսավորումն է, ֆիզիկական նշանն է, որ կնշանակե թե Հիսուսը ամեն օր իրենց աստվածահաճող բարի ծառայության մեջ իրենց հետ է։ Ուրեմն կրնաս մեզ մի քիչ պատմել նոր զորագոչված զինվորների համար ինչ է այդ փորձառությունը 18 տարեկան լինելով նոր մտնելով բանակին ինչ տեսակ ասում ես որ ոգևորվում են ձեր քարոզներով հովական խնամքով եւ այլն բայց ինչու պետք է ոգևորվեն ինչ տեսակ հոգեբանական կամ հոգևորական վիճակի մեջ են եւ որ նոր են մտնում բանակ Ուրեմն
կարծում եմ, որ մեր մատաղ սերնդի, այսինքն այն սերնդի, որոնք որ հիմա զորակոչվում են ծառայության, իրենց համար արդեն լավագույն օրինակը ծառայեցին ապրիլյան պատերազմի մեր հերոսները։ Եվ եթե մեծահասակ մեր պատերազմ տեսած կամավորագրված զինվորականները, որոնք որ վետերանները, որոնք որ Արցախյան առաջին հերոսամարտին մարտնչեցին եւ մի տեսակ այնքան հույս չունեին, որ այս սերունդը կարող է իրենց պատիվը բարձր պահել, բայց իրենք հակառակին ականատես եղան եւ մենք բոլորս հակառակին ականատես եղանք, որ մեր զինվորը, մեր այս սերունդը կարող է անել ավելին, քան նախորդ սերունդը։ Եվ իրենք պատրաստ են իրենց հայրենիքի համար կյանք տալու եւ այսօր մեր նորակոչիկների համար լավագույն օրինակը եւ ողջավորությունը այդ է։ Իրենք գալիս են ծառայության արդեն իրենց օրինակ ունենալով ապրիլյան պատերազմի հերոսներին, օրինակ ունենալով։ Մենք սիրելի տերայր հենց զինվորական հավաքակայանում մեր ողջավորականների մասնակցությամբ, աղոթական ներկայությամբ իրենց աղոթքով ճանապարհում ենք զորամասեր։ Եվ նաև հենց հավաքակայանում այս խաչերը իրենց կրծքին են ամրացնում։ Հենց արդեն հավաքակայանում, դեռ զորամաս չգնացած, աղոթքով իրենց ճանապարհում են։ Իրենց այնտեղ դիմավորում են գնդերեսները, յուրաքանչյուր զորամասի գնդերես։ Եվ արդեն, քանի որ սկզբնական շրջանին լինում են զինվորները, որոնք չեն հարմարվում ծառայությանը, որոնք կամաց ադապտացվում են, այս փորձառության մեջ հոգևորականները մեծ դեր ունեն նորակոչիկների հետ աշխատանքի արդյունքում, որովհետև այն զինվորները, որոնք ծառայության մեջ չեն կարողանում ինտեգրվել, հոգևորականների աշխատանքի արդյունքում ավելի հեշտանում է իրենց ծառայությանը ինտեգրվելու ընթացքը։ Այս իմաստով, որ նորակոչիկների հետ անհատական աշխատանք է տարվում, մեկ առ մեկ, յուրաքանչյուրի հետ տարվում է անհատական աշխատանք եւ առանձին, ոչ թե հավաքական, այլ անհատական աշխատանք է տարվում առանձին։ Եվ յուրաքանչյուր նորակոչիկի մասին մենք հավաքագրում ենք իր բոլոր ծառայության նկատմամբ մտածումները, տրամադրությունը, տրամադրվածությունը, նեղվածությունը եւ այս իմաստով կարողանում ենք նաեւ հրամանատարների հետ համագործակցության արդյունքում իրենց օգտակար լինել։ Նաեւ այս ընթացքի մեջ մենք իրենց երբեմն առաջնորդում ենք եկեղեցի, մասնակից ենք դարձնում սրբազան պատարագներին, որոնք ավելիով լրացնում են իրենց կյանքի եւ մեր հոգեվոր խնամքի ընթացքը։ Եթե հարցին չգիտեմ որքանով կարողացա պատասխանել, այս էր որ ուզում էի ասել։ Այո, կարողացար։ Ուզում եի որ նկարագրես իրենց դրամատրությունը, իրենց իրավիճակը եւ որ այս անձանոթ գոչման մտնեն, որովհետև բոլորս մեր ծառայության մեջ որպես հոգևորականներ, ես եւ դու որպես երիտասարդ հոգևորականներ, չնայած որ դարիներով պատրաստվում ենք այդ գոչմանը եւ որ նոր ես մտնում ծառայություն, այդ ժամանակն է եւ որ ամենը զգայուն վիճակի մեջ ես, որ պետք ունես քո գողքդ մի մարդ, որ վստահելի է, որ հարգելի է, որ կարող է ճիշտ քեզ խրատել եւ աջակցել։ Փառք Աստծո դերայր, հազար փառք, որ ունենք ցեզպես հոգևորականներ, որոնք պատրաստ են նվիրել իրենց ծառայությունը ինավաստ մեր զինվորներուն եւ ուրախ ենք, որ կարողանանք մասնագիտ դառնալ այս կարևոր ծրագրին։ Մինչեւ եզրափակենք դերայր ովևէ ուրիշ խոսք ունես կամ պատկամ մեր ուղղընտիրների համար։ Ես ուղղակի նորից առիթից օգտվելով Տեր ջան ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր համայնքի յուրաքանչյուր անդամին, որոնք նախանձախնդիր են հայ զինվորի եւ հայ բանակի, հայ հրամանատարի կողքին գտնվելու իրենց ունեցած կարելիության սահմաններում։ Այդ իմաստով բացի շնորհակալությունից ուրիշ ոչինչ ասել չեմ կարող, որովհետև մենք մշտապես զգացել ենք եւ ձեր աղոթական ներկայությունը մեր կողքին եւ զգացել ենք ձեր ուղղակի անմիջական մասնակցությունը մեր յուրաքանչյուր ծրագրին։ Եվ այդ իմաստով ուզում եմ ասել, որ բերում եմ նաեւ
զինված ուժերի հոգևոր առաջնորդի օրհնության խոսքը, օրհնությունը ձեր համայնքի եւ ձեզ այս կարևոր փուլերի մեջ մեր կողքին գտնվելու համար։ Սրբազան հայրը տեղյակ է անշուշտ մեր խոսակցության մասին եւ ինքն էլ իր հերթին խնդրել է, որ փոխանցեմ իր օրհնությունը յուրաքանչյուրին։ Շատ շնորհակալ եմ Տեր եւ մենք շատ երախտապարտ ենք Սրբազան հորը օրհնությունների համար։ Ես շատ լավադես եմ, որ ոչ միայն այս առաքելության վերաբերյալ, բայց այլ աստվածահաճող նպատակների շնորհիվ երկուքս այս ձուխը եւ հոգեվոր առաջնորդությունը միասին համագործակցությամբ պիտի աշխատիլ մեր զինվորների համար, մեր բանակի համար, հայրենիքի համար, բայց առայտ աբակային համար։ Տեր, ես վստահ եմ, շատ վստահ եմ, որ մեր համայնքի եկեղեցասեր, ազգասեր անդամները, հավատացյալները իրենք պատրաստ են, ինչպես ասացիր, ըստ իրենց կարողությամբ իրենց օգնություն բերելու այս ծրագրին եւ շատ ուրախ եմ, որ այս արիթը ունեն այս ցանկի մեջ եւ որ մեկը մեզ գմոդենա եւ մեր օգնությունը կխնդրե, ես կընդունիմ դա որպես Աստուծո պատկամը մեզ, որ ինքը բերում է մեր առջև այդ արիթը ճիշտ որոշումը առնել եւ օգնել որքան որ կարելի է, երբեմն դժվար է օգնել, մանավանդ այս օրերը, եւ որ համաշխարհային համաճարակի առջև բոլորս կգանգնենք եւ վստահությունը անորոշ է աբակայի համար, սակայն եւ որ աստվածահաճող նպատակի համար կխնդրվենք օգնելու ադիրամեզի համար գոչ է Աստուծո կողմից ճիշտ անելու, արդարանալու եւ վստահ եմ, որ այս համայնքի անդամները պատրաստ են ինչպես միշտ ճիշտ անելու։ Ուրախ եմ մեր ունեցած խոսակցության համար, Տեր ջան, սիրելի ընկեր, կարոտել ենք ամենքիդ, ուսան որ այս համավարակի այս դժվարությունները հաղթահարելուց հետո մեր երկրները պիտի վերստին օդային հաղորդակցություն ունենան եւ կարողանանք ձեր ներկայությունը վայելել, անշուշտ սիրով եւ սպասումով ենք, սպասում որպեսզի ձեզ նորից հայոց հողի վրա տեսնենք։ Ափսոս է, որ այսքան պետք է սպասենք, իրար տեսնենք եւ մեր նկարման հայրենիքին տեսնել նորից, որովհետեւ պիտի գայինք Հայաստանի ինչպես գիտես, հունիսի սկզբին մեր ուխտականացության խումբով, բայց չեղավ, բարձ բաժարներով չեղավ, բայց որքան որ կարելի է մենք ընտանիքով անամբեր սպասում ենք նորից գալ հայրենիքին։ Սիրով սպասում։ Ուրեմն հիշեմ մեզ աղոթների մեջ, մենք քեզ միշտ հիշում ենք եւ մենք դերքյալ պիտի բախենք քեզ մեր առաջադիմության մասին, այս ծրագրի նկարմամբ եւ վստահ եմ, որ շուտով դրական պատասխանով պատրաստ պիտի լինենք առջև երթալ միասին։ Օրհնեցեք Տեր ջան։ Եվ օրհնեցեք։